ոչ հեռու հարյուրավոր ցուցարարներ բողոքում էին Իրանում մարդու իրավունքների խախտման դեմ։ Մինչ Ռոմի Պապը ավարտել է իր այցը Մեծ Բրիտանիա, Անգլիայի իրավապահները մտավախություն ունեն, որ այդ այցելության ժամանակ ձերբակալվածները, որոնք կասկածվում էին ահաբեկչություն իրականացնելու մտադրության մեջ, կարող են դատական հայց ներկայացնել։ Բոլոր 6 ձերբակալվածները 3 ազատ են արձակվել անհրաժեշտ ապացույցների բացակայության պատճառով։ Բրիտանական մամուլը պնդում է, թե նրանց ձերբակալության պատճառը անմեղ խոսակցությունն է եղել։ Լոնդոնի գարեջրատներից մեկում Պապի այցը քննարկելիս նրանցից մեկը կարծիք է հայտնել. Պապի վրա հարձակում անհնար է, քանի որ նա զրահապատ մեքենայով է շրջում, մյուսն առարկել է, բա որ հրթիռ հարձակվի, արդյոք պապամոբիլը կդիմանա։ Այս խոսակցությունը հասել է ոստիկանների ականջին, որոնք անմիջապես օպերատիվ միջոցներ են ձեռնարկել։ Չի բացառվում, որ այսպես ասենք անմեղ տուժածները դատարանի միջոցով փոխհատուցում պահանջեն։ Մոսկվայի քաղաքապետի կինը Ելենա Բատուրինան, որ նամուսնու հետ հանգստանում է Ավստրիայում, New Times 13 տված հարցազրույցում հայտարարել է, որ իր ամուսնու դեմ ծավալված վարկաբեկիչ արշավը վերևից է նախաձեռնված, որովհետև այնտեղ կասկածում են, որ 2012 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ Լուշկովը կսատարի ոչ թե Դմիտրի Մեդվեդևին, այլ Վլադիմիր Պուտինին։ Միաժամանակ Բատուրինան վստահեցրել է, որ Լուշկովը մտադրություն չունի իր թեկնածությունն առաջադրել այդ ընտրություններում։ Նա նաև հայտարարել է, որ Լուշկովի հնարավոր պաշտոնազրկման դեպքում իրենք ամենևին էլ մտադիր չեն արտագաղթել Ռուսաստանից։ Ինչ անել, եթե վրա է հասնում աշխարհի վերջը։ Ամերիկյան ընկերություններից մեկը ձեզ այսպիսի ստորգետնյա ապաստան է առաջարկում՝ բոլոր հարմարություններով, արժեքը $50,000։ Բայց կա ավելի հեշտ միջոց, եթե ձեր հարևանը Բաքում խորը փոս է փորում, արկղերով պահածոներ է թաքցնում այնտեղ, հակագազ է գնում, ուրեմն նա հաստատ պատրաստվում է աշխարհի վերջին, անպայման ընկերացեք նրա հետ, իսկ երբ հեռուստատեսությամբ ազդարարեն աշխարհի վերջը, թխկացրեք նրա ապաստարանի բետոնե դուռն ու պարզապես ասեք, նեղարա տեղարա։ Մի բան էլ երևի մենք մտածենք, Արմեն, եթե… Ես պարզապես չէի ուզեն այսպիսի մռայլ թեմայով վերջացնենք և չվախեցնենք իհարկե մեր հեռուստատեսողներին, դրա համար ուզում եմ քաղցրացնելու համար այսպիսի մի լավ լուրով ավարտենք, էլի Հայազգի գեղեցկուհի Քիմ Քարդաշյանը, TV աստղ և մոդել դերասանուհի… Ինչ լավ թեմայով ես ավարտում… Հա, գեղեցիկ թեմայով եմ ավարտում, նրա և մարզիկ, հայտնի մարզիկ Մայլս Օստինի սիրավեպը, այսպես կարելի ասել, ավարտվել է, նրանք իրար ցտես ունեն ասել։ Այսինքն հայի բախտ է բացվում արդեն։ Հա, որովհետև մի քանի շաբաթ առաջ մենք հաղորդել էինք, որ նա մի անգամ Քիմ Քարդաշյանը այդպես հեռուստատեսության առաջ հայտարարեց, որ ես ուզում եմ սովորական մի հայ տալ, այնպես որ կասնում շատ լավ լուրով ենք ավարտում։ Մեր այսքան անկեղծ լինելն էլ բանի իմաստ չունի, հանկարծ ճիշտ կլինի այդ ամենը, Արմեն։ Ինչը ճիշտ լինի, որ… Քարդաշյանի հայ ընտրելը։ Հա, դե պարզ չի, նա ինչ-որ մեկին կտանի ընտեղ, թե ինքը կգա այստեղ սերիալների, հայկական սերիալների մասնակցելու։ Ոյ։ Եվ ասնենք մարզական նորություններին, Վարդանն արդեն սպասում է, խանթի մասի իսկում մեկնարկել է համաշխարհային շախմատային օլիմպիադան, օլիմպիադան մասնակիցների թվով ռեկորդային է, տղամարդկանց 160 և կանանց 120 թիմեր։ Այսօր տեղի կունենա բացման հանդիսավոր արարողությունը, իսկ վաղը մրցումների առաջին տուրը։ Հաղթողը հայտնի կդառնա հոկտեմբերի 30-ին։ Վարդան, մեզ հետարկրում է, ինչ կազմով է հայկական թիմերը մասնակցում։ Նվեր ասեմ, որ մրցաշարը կանցկացվի շվեյցարական մրցակարգով 11 տուր, թիմերի կազմում ընդգրկված են 4 հիմնական և 1 պայստային խաղացող, Հայաստանը խանթի մասից կմեկնել հետևյալ կազմով Լևոն Արոնյան, Վլադիմիր Հակոբյան, Գաբրիել Սարգսյան, Արման Փաշեկյան, Ավետիք Գրիգորյան, հավաքականի գլխավոր մարզիչն Արշակ Պետրոսյանը։ Սպորտի գործընկեր Viva SLMTS։ Սեպտեմբերի 10-ից մեկնարկել է Հայաստանի Հանրապետության Վարշավայի գավաթ ֆուտբոլային մրցաշարը, որին մասնակցում են կառավարության 13 նախարարությունների պետական գերատեսչությունների հավաքականները։ Ենթախմբերում արդեն ավարտվել են նախնական հանդիպումները և հայտնի են դարձել այն 8 ուժեղագույները, որոնք կշարունակեն պայքարը գլխավոր մրցանակի համար։ 1/4 եզրափակիչում կհանդիպեն պաշտպանության և մշակույթի, առողջապահության և էկոնոմիկայի նախարարությունների, դատախազության ու կենտրոնական բանկի, կրթության գիտության նախարարության և կադաստրի թիմերը։ Խաղերը տեղի կունենան Հրազդան և Աբովյանի կոտայք մարզադաշտերում։
Հունաստանի ոստիկանությունը հայտնել է, որ Լևադիակոս ֆուտբոլային ակումբի նախագահ Յանիս Կոմբոտիսը մեղադրվում է մրցակցի դարպասապային կաշառելու մեջ։ Կոմբոտիսին ոստիկանություն են տարել 3 սեպտեմբերի 19-ին։ Հունաստանի առաջնության առաջին լիգայի Լևադիակոս տրիկալ խաղից առաջ նախագահին մատնել է հենց ինքը դարպասապա Խրիստոս Պուրիսը, ով ոստիկանությանը հայտնել է, թե վատ խաղի համար իրեն 20,000 եվրո են առաջարկել։ Լևադիակոս ակումբն իր պաշտոնական կայքում հերքել է մեղադրանքները։ Ֆուտբոլի աշխարհի 2010 թվականի առաջնության հայտնություններից մեկն անկասկած Գերմանիա հավաքականի երիտասարդ կիսապաշտպան Մեսուտ Օզիլն էր, ով իր արդյունավետ խաղով օգտակար եղավ հավաքականի հաջողությանը։ Օզիլին անմիջապես նկատեցին գրանտակումները, սակայն հաջողակը արքայական ակումբը եղավ։ Ռեալի հիմնական կազմում այսօր Ժոզե Մորինյոն վստահում է երիտասարդ փլեյմեյքերին։ Խաղային յուրաքանչյուր դրվագում Օզիլը հայտնվում է օպերատորների ուշադրության կենտրոնում, ոչ խաղային դրվագում նույնպես նա յուրաքանչյուր քայլ աննկատ չի անցնում, ինչպես այս պահը, որ վերնագրվեց։ Իզուր գցեցի, մի քիչ էլ ծամեմ։ Աշխարհի լավագույն ֆուտբոլիստ Լիոնել Մեսսի Ատլետիկոյի հետ խաղում ստացած վնասվածքը լուրջ չէ, եւ նա կկարողանա 10 օրից վերադառնալ խաղադաշ եւ մասնակցել Ռուբինե Չեմպիոն լիգայի խաղարկության հանդիպմանը։ Իսկ Մադրիդի Ատլետիկոյի չեխ պաշտպան Թոմաշ Ույֆալուշին ներողություն է հայտնել կոպիտ ցանկման համար եւ ասել, որ գնդակի վրա էր գնում, սակայն իներցիայով հարվածել է Մեսսի ոտնաթաթին։ Անտալիայում ընթացող ծանրամարտի աշխարհի առաջնությունում ավարտվել է 62 կիլոգրամ քաշայինների պայքարը, այս կարգում աշխարհի չեմպիոնի կոչումը բաժին է հասել հյուսիսկորեացի Կիմ Ուն Գուկին, ընդհանուր հաշվով նա բարձրացրել է 220 կիլոգրամ։ Երկրորդ տեղում Չինաստանի ներկայացուցիչն է 315 կիլոգրամով, իսկ աշխարհի առաջնությունը հյուրընկալող երկրի ներկայացուցիչ Էրոլ Բրիգլինը հայտնվել է 3-րդ հորիզոնականում։ Տղամարդկանց պայքարից հետո մրցարարտակը տրամադրվեց 63 կիլոգրամ քաշային կանանց, այստեղ Հայաստանի ներկայացուցիչը Քրիստինե Պետրոսյանն էր 18-ամյա մեր մարզուհին հանդես եկավ Բ խմբում եւ առաջին վարժությունից հետո 100 կիլոգրամ արդյունքով առաջատարն էր։ Հրում վարժությունում Քրիստինեն զիջեց դիրքերը մրցակիցներին եւ երկամարտում ցույց տալով 214 կիլոգրամ արդյունք գրավեց 3-րդ տեղը։ Ծանրամարտի աշխարհի նախկին չեմպիոն 100 կիլոգրամ քաշային Վլադիմիր Սմորշկովը, ով Թուրքիայում ընթացող աշխարհի առաջնությունում ևս մեդալի հավակնորդ է, ռուսական մամուլում ծանրորդի ֆիզիկական պատրաստականության էտալոն է անվանել Յուրի Վարդանյանին, տեղի ցածկը։ Ծանրամարտում կարևորը կտրուկությունն է, պատրաստվածության աստիճանը կարելի չափել բարձրացածկով, ասում են լեգենդար Յուրի Վարդանյանը մարզավիճակի գագաթնակետին տեղից 2 մետր ցածկ է կատարել։ Խելայեղ ցուցանիշ է, սովորաբար մենք հավաքականներում կես մետրի ցածր ենք ցածկում, ասել է Ռուսաստանի հավաքականի առաջատարներից մեկը։ Նվեր բացությունական թվականներին Յուրի Վարդանյանի ոչ միայն ցայտն, այլ նաև բարձրացրած կիլոգրամներն էին անգերազանցելին։ Այո, Վարդան, ինձ թվում է Յուրա Վարդանյանին, ով հավանաբար հետևում է մեր եթերին, դուր կգա այս տեղեկատվությունը։ Վերջինը Գերմանիայից է, եւ որտեղ տեղի ունեցել աննախադեպ ողբերգություն։ Լյորախ քաղաքում բավական մեծ հեղինակություն վայելող փաստաբան կինը զինված ատրճանակով ու դանակով սպանել է իր ամուսնուն ու երեխային, ապա այրել տունը։ Այնուհետև կինը ներխուժել է մոտակա հիվանդանոց եւ սպանել ևս 2 հոգու, կան նաեւ վիրավորներ։ Ոստիկանների միջամտությունն ավարտվել է փոխհրաձգությամբ, ինչի ժամանակ էլ կինը սպանվել է։ Հետաքննությունն այժմ փորձում է պարզել դեպքի պատճառը։ Լոռու մարզի Աղթալավանը հարուստ էր պատմամշակութային արժեքներով։ Այստեղի Բերդնու Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին կառուցվել են դեռևս Քյուրիկյան Բագրատունիների օրոք։ Սա Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին է, դա Քյուրիկյանների հիմնադրած Տաշի Ձորագետյան Թագավորության Սամանապա ամրոցի կենտրոնական մուտքն է, այսինքն ամրոցը ամբողջը պարսպապատ է եղել եւ մենք հիմա գտնվում ենք այդ ամրոցի վրա։ Ինքը պահակազորային կետեր է ունեցել եւ սամանապա նշանակություն։ Ամրոցի մուտքի կողքին քուրաներն են, որտեղ պղինձ է հնոց, որպես պղինձ է ձուլվել, եւ այս փոքրիկ շենքը, որ տեսնում եք, սա նաեւ դրամահատարան է ծառայել, այստեղ են հատվել 10-րդ դարում առաջին հայատար պղինձե դրամները հայերեն տառերով։ Աղթալան մարդաշատ էր։ Էկոնոմիկայի նախարարության հայ-առաքելական եկեղեցու գուգարած թեմի եւ մի շարք հասարակական կազմակերպությունների օժանդակությամբ ժողովրդական մեծ տոնախմբություններ կազմակերպված։ Առիթը Սուրբ Մարիամ եկեղեցու վերաոծումներ եւ ոչ միայն
Տոնական համերգից հետո մեկնարկում է արդեն ավանդական դարձած խորովածի փառատոնը եւ ժյուրին որոշում է լավագույն խոհարարին։ Իսկ մինչ այդ Համլետ Մատինյանի հեղինակած ամուսնական մատանիներ հուշարձանի բացումն անում է այս ամուսնական զույգը, անցնելով նռով իրար միացված երկու մատանիների միջով։ Մատանիների ներքևում մոցնու կարիճն են։ Նուրը սիրո եւ պտղաբերության խորհրդանիշն է, իսկ անցնելով օձի եւ կարիճի վրայով հարսնու փեսան տրորում են չարի գլուխը։ Հայկական հուշարձանների ճանաչման ծրագրի շրջանակներում բացվում են թագավորներ, թագուհիներ եւ իշխաններ, բազմալեզու տեղեկատվական վահանակները։ Վահանակները ներկայացնում են այն ամրոցները, պալատներն ու վանքերը, որոնք կառուցվել են ժամանակի ամենահայտնի ընտանիքներից մեկի՝ Զաքարյանների կողմից։ Սկսած 2008 թվականից հայկական հուշարձանների ճանաչման ծրագրի միջոցառումների կողքին կանգնած է Վիվասել MTS-ը։ Կազմակերպիչները համոզված են, տեղեկատվական վահանակները կօգնեն Հայաստանում զբոսաշրջության զարգացմանը։ Այս վահանակ հիմա, որ ոչ մենակ տուրիստ, այսինքն մենք անգլերեն, ռուսերեն, իտալերեն և ֆրանսերեն, և հայ կհասկանա իրանց պատմություն։ Երևանում բացվում է ավելի քան 35 երկրներում հայտնի Մերիքեի ընկերության կոսմետիկ միջոցների խանութ սրահն ու խորհրդատուների սպասարկման կենտրոնը։ Ամերիկյան այս ընկերությունը խոստանում է Հայաստանում իրականացնել ոչ միայն բարձրորակ կոսմետիկայի վաճառք, այլ նաև հնարավորություն տալ հայուհիներին հիմնադրելու իրենց սեփական բիզնեսը։ Մերիքեին իր սպառողներին առաջարկում է բարձր որակի կոսմետիկ միջոցների լայն տեսականի, նախատեսված ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Մենք շատ ուրախ ենք, որ Հայաստանը ևս դարձավ Մերիքեի ընտանիքի անդամ։ Մերիքեի առաջարկած կոսմետիկ միջոցների փաթեթն իր մեջ ներառում է ինչպես դեմքի համար անհրաժեշտ քսուկներ ու լասյոններ, այնպես էլ դեկորատիվ կոսմետիկա։ Իդեպ Հայաստանում ներկայացված ապրանքներից մեկի վաճառքից ստացված ողջ հասույթը Մերիքեի հատկացնելու է Հայաստանի մանկատներից մեկին։ Շնորհավորում եմ Մերիքեի մուտքը Հայաստան, մանավանդ որ նրանք այդ մուտքը գործում են նաև մտածելով բարեգործության մասին, դա շատ ողջունելի է եւ ինձ այնքան հոգեհարազատ է, որ հիմա ես կկարողանամ գնել հենց իմ հայրենիքում Հայաստանում։ Ես շատ ուրախ եմ, որ ամերիկյան Մերիքեի բարձրորակ կոսմետիկ միջոցների տեսականուց այսուհետ հնարավորություն կունենան օգտվել նաև Հայաստանում։ Համոզված եմ, որ ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանում Մերիքեի կգոհացնի իր սպառողներին։ Սա արդեն շքեղության օր կոչվող ցուցահանդեսն է, կազմակերպված Մերիքեի բրենդի կողմից։ Այստեղ հավաքվածները կարող են ծանոթանալ ընկերության արտադրանքին, փորձել դրանք ստանալ խորհրդատվություն փորձառու մասնագետներից։ Մերիքեի իր սպառողների համար այս ամենը կատարում է անվճար եւ ոչ վերջին անգամ։ Կլինեն նմանատիպ միջոցառումներ, հիմնականում այն ժամանակ, երբ որ կունենանք նոր ինչ-որ ապրանքատեսակներ ներկայացնելու համար։ Ավելի քան 1000 ապրանքատեսակ ունեցող Մերիքեի ընկերության տեսականին դեռ ամբողջությամբ ներկայացված չէ Հայաստանում, սակայն այստեղ հավաստիացնում են, որ դրանք ունենալ ցանկացողներին Մերիքեի երկար չի սպասեցնի։ Հայաստանում դեռ ունենք ընդամենը 250 անուն, բայց կփորձենք, որ ընդլայնվելով բոլոր տեսակները նաև Հայաստանում մատակարարեն։ Մերիքեի արտադրանքին իսկապես կարելի է վստահել, սա է ընկերության տեսականուց օգտվողների եւ մասնագետների կարծիքը։